Համաձայն Բորի մոդելի, ջրածնի ատոմում միակ էլեկտրոնը շարժվում է իր ուղեծրով, որը գտնվում է միջուկից որոշակի R հեռավորության վրա։ Արի գրենք, Բորի մոդելում ջրածնի էլեկտրոնը իր ուղեծրում է։ Իսկ ըստ քվանտային մեխանիկայի պատկերացումների էլեկտրոնը գտնվում է օրբիտալում։ Օրբիտալը միջուկի շուրջ տարածության այն տիրույթն է, որում էլեկտրոնի գտնվելու հավանականությունն առավելագույնն է։ Պատկերացրու ջրածնի միջուկի շուրջ մի գնդաձև տարածություն, որտեղ էլեկտրոնի գտնվելու հավանականությունը ամենաշատն է։ Այսպիսով ունենք երկու մոդել։ Բորի մոդելի դեպքում մենք հստակ գիտենք, որ էլեկտրոնը գտնվում է իր ուղեծրում և պտտվում է միջուկի շուրջ այնպես, ինչպես մոլորակներն արեգակի շուրջ։ Իսկ քվանտամեխանիկական մոդելի համաձայն էլեկտրոնի հստակ դիրքը հայտնի չէ։ Մենք կարող ենք խոսել միայն միջուկի շուրջ տարածության տիրույթի մասին, որտեղ էլեկտրոնի գտնվելու հավանականությունը ամենամեծն է։ Ժամանակի ընթացքում Բորի մոդելը հերքվել է և պարզվել է, որ քվանտամեխանիկական մոդելը ամենաճիշտն է բնութագրում էլեկտրոնների վիճակն ատոմում։ Ատոմում գտնվող էլեկտրոնի վիճակը բնութագրվում է 4 քվանտային թվերով։ Առաջինը կոչվում է գլխավոր քվանտային թիվ և նշանակվում է N տառով։ Այն ընդունում է դրական ամբողջ թվերի արժեքներ, այսինքն կարող է հավասար լինել 1-ի, 2-ի, 3-ի և այսպես շարունակ։ Գլխավոր քվանտային թիվը ցույց է տալիս, թե որ էներգիական մակարդակն է զբաղեցնում էլեկտրոնը, կամ էլ այլ կերպ ասած, թե որ էլեկտրոնային շերտում է գտնվում էլեկտրոնը։ Որքան մեծ է N-ի արժեքը, այնքան մեծ է էլեկտրոնի միջին հեռավորությունը միջուկից, հետևաբար այնքան մեծ է նաև այդ էլեկտրոնի էներգիան։ Ենթադրենք, սա ատոմի միջուկն է։ Այն դեպքում, երբ N-ը 1 է, էլեկտրոնն առաջին էներգիական մակարդակում է, և նրա միջին հեռավորությունը միջուկից, ենթադրենք, այսքան է։ Իսկ երբ N-ը 2 է, նշանակում է էլեկտրոնն ավելի բարձր էներգիական մակարդակում է, այսինքն միջուկից ավելի մեծ միջին հեռավորության վրա է, հետևաբար ունի նաև ավելի բարձր էներգիա։ Այսպիսով գլխավոր քվանտային թիվը ցույց է տալիս, թե որ էներգիական մակարդակում կամ որ էլեկտրոնային շերտում է գտնվում էլեկտրոնը, ինչպես նաև այն բնութագրում է էլեկտրոնի էներգիան։ Մյուս քվանտային թիվը օրբիտալային քվանտային թիվն է, այն նշանակվում է L տառով։ Օրբիտալային քվանտային թիվը բնութագրում է այն օրբիտալի ձևը, որում գտնվում է էլեկտրոնը։ L-ի արժեքը կախված է գլխավոր քվանտային թվից։ Այն ընդունում է ամբողջ թվի արժեքներ 0-ից մինչև N-1 միջակայքում, այսինքն L-ը կարող է հավասար լինել 0-ի, 1-ի, 2-ի և այսպես շարունակ մինչև N-1 արժեքը։ Առաջին էներգիական մակարդակի դեպքում N-ը հավասար է 1-ի, այս դեպքում N-1-ը հավասար է 0-ի, այսինքն օրբիտալային քվանտային թիվը կարող է ընդունել միայն 1 արժեք, 0. Երբ L-ը հավասար է 0-ի, նշանակում է խոսքը S օրբիտալի մասին է։ Իսկ S օրբիտալը, ինչպես գիտենք, գնդաձև է։ Այսպիսով, երբ N-ը հավասար է 1-ի, L-ը կարող է ընդունել միայն 0 արժեք, և դա նշանակում է, որ ունենք S օրբիտալ, որը գնդաձև է։ Անցնենք երկրորդ էներգիական մակարդակ։ Նշանակում է N-ը հավասար է 2-ի։ Այս դեպքում օրբիտալային քվանտային թիվն ունի արդեն 2 հնարավոր արժեք՝ 0 և 1։ Իդեպ N-ը ցույց է տալիս նաև L-ի հնարավոր արժեքների թիվը։ Երբ N-ը 1 էր, L-ը ուներ հնարավոր 1 արժեք՝ 0։ Իսկ այս դեպքում N-ը 2 է, այսինքն L-ը կարող է ունենալ 2 արժեք՝ 0 և 1։ L-ը հավասար է 0-ի դեպքը մենք արդեն քննարկեցինք։ Սա նշանակում է, որ էլեկտրոնը S գնդաձև օրբիտալում է։ Իսկ երբ L-ը հավասար է 1-ի, նշանակում է խոսքը P օրբիտալի մասին է։ Այս օրբիտալն ունի ավելի բարդ կառուցվածք, մոտավորապես այս ձևն ունի, կարծես մարզագունդ լինի։ Ստացվեց, որ N-ը հավասար է 2 արժեքի դեպքում L-ը կարող է ընդունել 0 և 1 արժեքներ։ 0-ն համապատասխանում է S օրբիտալին, որը գնդաձև է, իսկ L-ի 1 արժեքն էլ համապատասխանում է P օրբիտալին, այն ունի մարզագնդի ձև։ Տարբերում ենք նաև ենթամակարդակ եզրույթը, որը կապված է օրբիտալային քվանտային թվի հետ։ Էներգիական մակարդակը որոշվում է քվանտային թվով, իսկ տվյալ մակարդակում ենթամակարդակների թիվն արդեն որոշվում է L-ի հնարավոր արժեքներով։
Այսպես առաջին մակարդակում ունենք 1 ենթամակարդակ, քանի որ L-ը ունի միայն 1 արժեք։ Դա S ենթամակարդակն է իր միակ S օրբիտալով։ Իսկ արդեն երկրորդ մակարդակում ունենք 2 ենթամակարդակ, որովհետև օրբիտալային քվանտային թիվն ունի 2 արժեք։ Այդ ենթամակարդակներն են S-ը եւ P-ն, իրենց համապատասխան օրբիտալներով։ Անցնենք երրորդ քվանտային թվին։ Դա մագնիսական քվանտային թիվն է, որը նշանակում ենք ML-ով։ Այն բնութագրում է օրբիտալի կողմնորոշումը տարածության մեջ։ Մագնիսական քվանտային թվի արժեքը կախված է օրբիտալային քվանտային թվից։ Այն ընդունում է մինուս L-ից պլյուս L միջակայքում ամբողջ թվերի արժեքները։ Արի քննարկենք այն դեպքը, երբ L-ը հավասար է 0-ի։ Այս դեպքում մագնիսական քվանտային թիվը ևս հավասար է լինելու 0-ի, այսինքն ընդունելու է միայն 1 արժեք։ Սա նշանակում է, որ այս օրբիտալը, իսկ մենք գիտենք, որ սա S օրբիտալն է, ունի տարածության մեջ 1 հնարավոր կողմնորոշում։ Իսկապես, S-ը գնդաձև օրբիտալ է, իսկ գունդը XYZ հարթության մեջ կարող է ուղղված լինել միայն 1 ձևով։ Իսկ արդեն երբ L-ը հավասար է 1-ի, ML-ը ընդունում է մինուս L-ից պլյուս L, այսինքն մինուս 1, 0 և պլյուս 1 արժեքներ։ Ստացանք 3 հնարավոր արժեք։ Սա նշանակում է, որ այս օրբիտալը ունի 3 հնարավոր կողմնորոշում տարածության մեջ։ Մենք քննարկում ենք L-ը հավասար է 1-ի դեպքը, այսինքն խոսում ենք P-օրբիտալի մասին։ Այն ունի մարզագնդի ձև և կարող է ուղղված լինել օրինակ X-երի առածքով։ Այդ դեպքում այն կոչվի PX օրբիտալ։ Մյուս դեպքում այն կարող է ուղված լինել Y-ների առանցքով։ Այս դեպքում էլ կոչվի PY օրբիտալ։ Եվ երրորդ տարբերակը, երբ այն ուղված լինի Z-երի առանցքով։ Այս դեպքում էլ կոչվի PZ օրբիտալ։ Այսպիսով, P օրբիտալն ունի 3 հնարավոր կողմնորոշում տարածության մեջ։ Հենց դա էլ մենք ցույց տվեցինք։ Եվ չորրորդ քվանտային թիվը սպինային քվանտային թիվն է։ Այն նշանակում ենք MS-ով։ Սպինային քվանտային թիվը ցույց է տալիս էլեկտրոնի պտույտի ուղղությունը սեփական առանցքի շուրջ։ Հնարավոր է օրինակ, որ էլեկտրոնը պտտվի սեփական առանցքի շուրջ ժամ-սլաքի ուղղությամբ, կամ հնարավոր է, որ այն պտտվի հակառակ ուղղությամբ, այսինքն ժամ-սլաքին հակառակ։ Իրականում էլեկտրոնները չեն պտտվում իրենց առանցքի շուրջ, ինչպես պատկերված է, բայց այսպես հնարավոր է պատկերացնել, թե ինչ է ցույց տալիս սպինային քվանտային թիվը։ Սպինային քվանտային թիվը կարող է ընդունել պլյուս 1/3 արժեք։ Այս դեպքում մենք համարում ենք, որ էլեկտրոնը պտտվում է ժամ-սլաքի ուղղությամբ և ցույց ենք տալիս դա դեպի վեր ուղված սլաքով։ Մյուս դեպքում էլ սպինային քվանտային թիվը կարող է ունենալ մինուս 1/3 արժեք։ Այս դեպքում պտույտի ուղղությունն արդեն հակառակն է, և դա ցույց ենք տալիս դեպի վար ուղված սլաքով։ Եվս մեկ անգամ նշեմ, որ էլեկտրոններն իրականում այսպես չեն պտտվում։ Սա պարզապես նրանց պտույտը երկու հնարավոր ուղղություններով պատկերացնելու հեշտ տարբերակ է։ Այսպիսով մենք քննարկեցինք 4 քվանտային թվերը, որոնք բնութագրում են ատոմում էլեկտրոնի վիճակը։